Արգելի բարեկամ, միշտ ես այն ու քննասնելը, խնդրում ենք սեղմել լայք։ Հայ-ռուսական պատերազմի նոր փուլը։ Արցախի դեմ Ադրբեջանի ագրեսիա, Արցախի թուրք-ադրբեջանական սանզազերծած պատերազմ, թուրք-ադրբեջանական այս կամ այն։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ից մեկ տարի անց հայկական մեդիա քաղաքական շրջանակների գերակշիռ massի բառապաշարում դեր խնամքով բացակայում է Ռուսաստանը։ Չնայած այս 1 տարում ՌԴ-ի առաջին դեմքերի պաշտոնական եւ կիսապաշտոնական հնարավոր եւ անհնար ամենատարբեր շրջանակների հոսթովանություններին եւ բացահայտումներին իր պրոքսի թուրքերի հետ պատերազմի նախաձեռնման եւ հետ պատերազմի ակարգավորման վերաբերյալ Ղարաբաղ-Ադրբեջանի տարածք է։ Եռակողմ հայտարարությունը պետք է ան վերապահ կատարվի։ Ղարաբաղի հարցը լուծված է, Կարքավիջակի խնդիր չկա։ Ռուսական այս եւ նման այլ Պնդումները པարզվում է ոչինչ են հայկական այս շրջանների համար։ Փոխարենը հարապարակեն ներդվել ռուս-թուրքական՝ ռուս-ադրբեջանական հակասությունների։ Մոսկվան մտափոխվել է՝ պրոհայկական երանգներ են նկատվում պատերազմը երկու անգամ կարելի երկangkնեցնել՝ տիպիկ հարօսչական թեզեր։ Ինչը նշանակում է, որ մոտ է Հայաստանի դեմ ռուս-թուրքական նոր գրոհը։ 2014-ից սկսած բառաճ ռուսական նոր քաղաքականությունը թուրքերի հետ սիներգիայով յենթադրում էր ռուսական զորքի մուտքը Արցախ եւ Հայաստան։ Ինչը հնարավոր չէ առանց Հայաստանի կանխորոշված partության եւ ԼՂՀ-ի ոչնչացման։ 200-ամյա փորձարկված ավանդական սխեման։ Թուրքը հարցակվում է ռուսը փրկում, փոխելու կարիք չկար։ Հայկական միջավայրում արմատավորված այս հավատամքի պատճառով։ Դա լուծում է միշարք քննիքներ բացառապես հայկական մեğավորության կանխավարկածից ոչ թե ռուս-թուրքական ծրագրերի լեգիտիմացում հայերի ձեռքով։ Նույնն էլ կատարվում է ճիշխող քաղաքական դասի Ռուս-թուրքական արշավի մեդիաֆորցագիտական շրջանակների գերակշիռ massի ձեռքով։ Երեկ եւ այսօր առավոտից պատերազմի տարելիցի կապակցությամբ ելույթներ եւ գրառումները շարունակվում է գնահատականների եւ մտոչումների այս ողբերգական պրիմիտիվիզմը։ Հայաստանի դեմ 2020 թվականի աշնանը պատերազմի տակ փուլը հաջորդի ոչ կանոնավոր պատերազմի լայնացավալ գիրառումը, գերիներ, ներխուժումներ։ Հայկական ինքնության եւ քաղաք հակարթական ժառանգության ոչ շնչացման փորձեր։ Նպատակ ունեն Հայաստանին հարկադրել խաղաղության դարաշրջանը կամ Կարս II-ը, Հայաստանի հարապետության լիակատար շրջափակմանց և ինքնիշխանության վերացման։ Եռակողմ հայտարարության հավատարմության հիմքով կազմավորված խորհրդարանը եւ Փաշինյանի կառավարությունը կոչված են դրա անվերապահ կատարմանը, հրաժարվելով հայկական իրավունքներից եւ պահանջներից։ Ռուսաստանը եւ Թուրքիան լծում են իրենց գոյության խնդիրը եւ Հայաստանում կանգ չեն առնելու ոչինչի առաջ։ Իրերն իրենց անուններով կոչելուց հայկական պահանջների ծorajարվելն ազատում է հայերի դեմ համատեղ դարավոր ոչռի հեղինակների ձերքերը։ Պատասխանատվությունը հստակ է եւ հնարավոր չէ քողարկել դրսից netzված նողկալի հեքիաթներով։ Դիմադրությունը սկսում է դրանից՝ քաղաքական հստակ գնահատականներից։ Newtի աղբյուրը՝ Lera Girey։ Թուրքական մամուլին սարսափեցրել են Սեմիոն Բաղդասարովի ելույթը ռուսական ալիքով։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին թուրքական մամուլն անդրադառձե կատարել ռուսական հերոստանկերություններից մեկով հերըցակվող Վիչեր Սովլադիմիրով Սալովյովիմ հաղորդաշարին, որի ընդածքում ազգությամ բայ քաղաքագետ, փորձագետ Սեմիոն Բաղդասարովը կոշտ հայտարարություններ է արել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայի Պերդողանի հասցեին։ Նշելով, որ նրանը պատակն է ներխուժել եւ ապատերազմ հայտարարել Ռուսաստանին, Թուրքական մամուլը Սեմիոն Բաղդասարովին անվանել է հայ սադրիչ, ինչպես նաև նրան վիրավորել։ Միաժամանակ թուրքական մամուլը բավականին անհանգստացել է Բաղդասարովի հայտարարություններից եւ նրան մեղադրել թուրք-ռուսական հարավերությունների մեջ սեփ խրելու համար։ Հիշեցնենք, որ Բաղդասարովը հայտնի իր կողմ գնահատականներով Թուրքիայի եւ Վերջինիս նախագահի վերաբերյալ է հայտնել։ Newsy.aghpure.yerevantimes.com Հավատացեք։ Պատերազմը Եվ նրա այդ ամբողջ ընթացքը ավելի սարսափելի չէ քան ամբողջ դրանից հետո տեղի ունեցածը, ինչեվ այսօր դա է սարսափելին։ Եվ շարունակող շարունակող այդ հետևողական այդ ընթացքը անկումի որը մեր կյանքի մեջը որը մենք փորձում ենք հերացնել հերացնել լռելով հերացնել երեսներից դարձնելով հերացնել մեր շահերի համար եւ պատճառով հերացնել որովհետեւ ցանը այդ պատասխանատվության տակ մտնելը հերացնել որովհետեւ նաեւ մեզամար այսպես թեթեւ ապրելը որպես գողություն ավելի նախընտրելի է ի՞նչ գործ ունենք այդ պատասխանատվության հետ ինչքան են սիրում այն որքանով որ çapով որ, որ բաժնով եւ ասեմ որտեն են սիրում այն դա էլ ուրիշ հարց իրական կյանքում թե մեր եթերային սոցիալական ինքնադրսեվող ցածերում որտեղ ենք ցիրում եւ ինչպես ենք ցիրում եւ այո patriotism-ի ընթացքը ինքնին աղետ լինելով ավելի սարսափելի չ է քան այս աղետը այս հոգեվոր աղետը բառը ցիրելի հայրենակիցներ այսօր մենք կխոսենք Գործատույի իրավունքների եւ պարտականությունների մասին։ Ինչ կարող է անել գործատուն կամ ինչ պետք է անի գործատուն 2021 թվականի հոկտեմբերի 1-ից հետո։ Առողջապահության նախարարի հայտնելի հրամանով, որն ուժի մեջ է, է մտնել հոկտեմբերի 1-ից, գործատույի վրա դրված չի պարտականություն ստիպել իր աշխատողներին պատվաստվեն։ Ինչպես նաև գործատույի վրա չկա որևէ պարտականություն արկելել չպատվաստված compliance-ը certification-ը ներկայացրած աշխատողներին։ Ես մեր գործատուներին հորդորում եմ այս տեսի գործընթացների մեջ չներքաշվեն, քանի որ մեծ ռիսկի տակ են մտնում թե բարոյական, թե նյութական վնասների առումով։ Այսօր չեմ անդրադառնում այն հարցին, թե առողջապահության նախարարի այդ հրամանը որքանով է հակաս համանդրական, քանի որ դրա մասին խոսել ենք եւ կխոսենք։ Այդ հրամանով գործատուի վրա դրվել է հետևալ պարտականությունը։ Տնորինի հրամանով պետք է նշանակվի պատասխանատու անձ, ով պետք է ապահովի ՊՇՌ սertիֆիկատների մասով այդ ՊՇՌ հետազոտությունների գրանցամատյանների վարումը։ Այսինքն, գործատուի վրա ՊՇՌ հետազոտությունների մասով դրված է միայն գրանցամատյանների վարման պարտականություն։ Ընդ որում, այդ գրանցամատյանը վարվում է հետևյալ կերպ։ Երբ որ աշխատողը ներկայացնում է պշրի այդ ազոտության սերտիֆիկատը, այդ պատասխանատու անձը համապատասխան գրանցում է կատարում կա այդ գրանցամատյանի ձևերը։ Եվ եթե հակացությունների մասին ինչ-որ փաստաթուղթ է ելում, նույնպես լրացվում է դա այլ գրանցամատյանը։ Այսքանով ավարտվում է գործատուի պարտականությունները։ Իհարկե, ça ճի վերաբերում ընդհանուր կանոններին, օրինակ, որ պետք է ախտորոշման հարցերը լուծի ջերմաչապեն աշխատողների խոսքը դրան մասի չէ։ PSR-ը հետազոտությունների մասին են խոսում։ Այսինքն, աշխատողը, եթե չներկասաց PSR-ը սերտիֆիկատ, գործատուն այստեղ չի կարող աշխատողի նկատմամբ որևէ այլ ներգործան միջոց կիրառել։ Որովհետև դա աշխատողի ռիսկն է։ Հետագայում, եթե կան ստուգումներ və աշխատողը հայտնաբերեն, որ աշխատողը չի ներկասաց սերտիֆիկատ, դա լրիվ ուրիշ այլ հարց է։ Հաջորդը, ուզում եմ՝ մեր գործատուններին հիշեցնել, որ հոկտեմբերի 1-ից հետո էլ Աշխատողները ունեն 14 օր ժամանակ առաջի սերտիֆիկատը ներկայացնելու հարցում։ Այսինքն հոկտեմբերի 1-ին չի նշանակում, որ պետք է աշխատողները սերտիֆիկատով գան աշխատանքի։ Նրանք կարող են 14 օր հետո, 13-րդ օրը, 12-րդ օրը ներկայանան։ Որովհետև այդ կանոնի մեջ խոսում է 14 օր 1։ Այսինքն պետք է 14 օր անցնի, որปիսի աշխատողը ներկայացնի այդ սերտիֆիկատը այս 14 օրը մենք կտա ժամանակ որpիսի մենք ավելի արդյունավետ կազմակերպենք մեր հանրության իրավունքների պաշտպանությունը եւ դրա մասին մեր պլանի մասին մենք իհարկե հանրային կներկայացնենք հարգելի գործատուներ ազատ կամք նախաձեռնությունը կպաշտպանի նաեւ ձեր իրավունքները եթե պետական մարմինները ձեր նկատմամբ անօրինական գործընթացներ իրականացնեն եւ ուզում եմ ցոլորին հիշեցնել որ ազատ կամք նախաձեռնությունը ոչ թե պայքարում է ընդհանրապես պատասխանատվությունների դեմ այն պայքարում է պատվաստումների պարտադրանքի բաղադրիչի դեմ ազատ կամքի նախաձեռնությունը գտնում է որ յուրաքանչյուր քաղաքացի պետք է գիտակցված որոշում ընդունի ինքը ընդունի պատվաստվի թե չպատվաստվի եւ մենք կարծում ենք որ այստեղ պետք է օբյեկտիվ տեղեկատվություն տրամադրել մեր քաղաքացիներին այս պետ, իշխանությունը պետք է ազնիվ եւ բաց խոսի քաղաքացու հետ որպեսզի քաղաքացին հասկանա Այս պատվաստանյութը, որը երկարաժամկետ եր, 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 է, փորձարկումը չի անցել։ Այս պատվաստանյութը ընդունելու ռիսկը ավելի ցածր է, թե վիրուսի ռիսկը։ Եվ արդյոք այս պատվաստանյութը հետագայում հեռահար հեռավոր ինչ-որ խնդիրներ կարող է առաջացնել իր համար։ Այսքանը առողջ չէրք։